Շնորհակալություն, պարոն Վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, ես ճիշտ ասած մի հարց ունեի ակադեմիական քաղաքի վերաբերյալ, ուզում եմ իմանալ արդյոք մասնավոր համալսարանները նույնպես գործելու են ակադեմիական քաղաքում, թե ոչ, կամ ընդհանուր հա մասնավոր ոչ կրթական հաստատությունները գործելու են, թե ոչ, ու նաև մի հարց ունեի նաև որպես ապագա դիվանագետ. Ես ու էլի շատ երիտասարդներ, ովքեր ուզում են հետագայում միջազգային հարաբերություններով զբաղվել, շատ կուզենք, որ նաև հետագայում ակադեմիական քաղաքում հիմնվեր առանձին միջազգային հարաբերությունների համալսարան, ու ուզում էի իմանալ ընդհանրապես այդպիսի հարց քննարկումա թե չէ, ու հնարավոր նաև որ ԱԳՆ դիվանագիտական դպրոցը նույնպես գործի ակադեմիական քաղաքում. Շնորհակալություն. Տեսեք, մեր մոտեցումն այն է, որ երկար միջնաժամկետում ակադեմիական քաղաքից դուրս Հայաստանի Հանրապետությունում ոչ մի բուհ պետքա չլինի, ոչ պետական, ոչ մասնավոր, ոչ միջազգային, այսինքն ակադեմիական քաղաքը դրա համար էլ 702 տարածքներն էլ 1000-ին մոտ հեկտար տարածք ենք առանձնացրել, որպեսզի ամբողջ համակարգը պետքա տեղափոխվի այնտեղ, ինչ տրամաբանությամբ, ինչ հերթականությամբ, դա արդեն քննարկելու հարց է։ Մենք մեր մինչև 2030 թվականի Հայաստանում կրթության զարգացման ռազմավարության մեջ ընդգրկել ենք, արձանագրել ենք հետևյալը, որ Հայաստանում պետք է լինեն մինչև 8 պետական բուհ, ինչ նշանակում մինչև 8 պետական բուհ, ի տարբերություն այսօրվա կառավարությունը պետք է այդ բուհերի ամբողջ ծախսերը հոգա և հոգա ամենա ժամանակակից ստանդարտներին համապատասխան, որովհետև տեսեք, այսօր շատ են չէ ասում, դե պետքա կառավարությունը կրթական քաղաքականություն վարի, ուրիշ բանա, երբ որ բուհերը բազմաթիվ են, ուրիշ բանա, երբ որ մենք կենտրոնացրել ենք, դա ավելի հեշտացնում է ֆինանսավորումը, որովհետև այլ օրինակ չբերեմ, բերեմ ամենապարզ օրինակից, օրինակ եթե մենք ունենք 50 բուհ, մենք ունենք 50 հաշվապահ, եթե ունենք 8 բուհ, ունենք 8 հաշվապահ, և այդ նշանակում է, որ 42 հաշվապահի աշխատավարձ կարող ենք խնայել, և օրինակ դասախոսի աշխատավարձը բարձրացնել, եթե մենք ունենք 50 բուհ, այդ նշանակում է 50 բուհի հոսանքի վարձ ենք վճարում, եթե մենք ունենք 8 բուհ, մենք 8 բուհի վարձ ենք վճարում։ Էլ չեմ ասում, մեր արձանագրումը նրա մասին է, որ Հայաստանի Հանրապետությունում այսօր ոչ հայաստանյան, ոչ միջազգային, ոչ մասնավոր, ոչ մի բուհ չկա, ոչ մի, խնդրում եմ ուշադրություն դարձրեք, որ բուհական ֆիզիկական ենթակառուցվածքների միջազգային ստանդարտներին համապատասխանի։ Եթե մենք օրինակ ասենք, որ Հայաստանում բուհերը լիցենզավորում ենք և հավատարմագրում ենք միջազգային չափանիշներին համապատասխան, այդ նշանակում է Հայաստանի բոլոր բուհերը պետք է փակվեն, առանց բացառության բոլոր բուհերը, իսկ երբ որ ասում ենք միջազգային ստանդարտներին համապատասխան բուհ չկա, այդ նշանակում է դուք, սիրելի երեխաներ և մյուսները, միջազգային ստանդարտներին համապատասխան կրթություն ստանալու հնարավորություն չունեք, որովհետև մի բուհ կլինի ավելի լավ, մի բուհ կլինի ավելի վատ, մի բուհ կլինեն ֆակուլտետներ, որոնք բավականին որակյալ են, բայց մեծ հաշվով դուք միջազգային ստանդարտի կրթություն ստանալու հնարավորություն չունեք։ Ավելին ասեմ, այսօր մեր բուհական համակարգի ընդամենը 1-2-1 բուհ կա, 1 կամ պետական բուհերից գոնե 1-2 բուհ կա, որոնք որևէ ձևով գրավիչ են օտարերկրյա ուսանողների համար, հիմնականում Հայաստանից են գնում սովորելու, և ոչ թե Հայաստան են գալիս սովորելու, բայց սա կարևոր է ոչ այնքան օտարերկրացիների համար, ինչքան մեզ համար, որովհետև եթե մենք ուզում ենք, որ մեր բուհական համակարգը մրցունակ լինի միջազգային բանում, միջազգային ասպա, դրա համար պետք է կրթական մակարդակը բարձրացնենք, դրանից առաջինը ով է շահելու, Հայաստանի Հանրապետության ուսանողները ակնհայտորեն։ Եվ իհարկե ուզում եմ ձեզ, սիրելի երեխաներ, ասել, որ այս հարցում ակնհայտորեն շատ մեծ դիմադրություն կա, բայց նաև ուզում եմ նաև մեր վճռականությունը արտահայտել, որ մենք հետևողականորեն գնալու ենք առաջ, որովհետև մենք բոլորս էլ մեր բուհերով անցել ենք, մենք գոհ ենք այն կրթության այն մակարդակից, որ մենք ստանում ենք, կամ այսօր որ
ստանում են Հայաստանի Հանրապետությունում ուսանողները։ Էլի եմ ասում, կան ֆակուլտետներ, չեմ ուզում ասել բուհեր, որովհետև գլոբալ առումով լավ կարող է նաև լինեն 1-2 բուհ, որոնք ինչ որ մի գծից վերև են, բայց այն գծից, որ մենք պատկերացնում ենք, այդ գծին մոտիկ բուհ Հայաստանի Հանրապետությունում չկա, եւ մենք այս խնդիրը պետք է լուծենք։ Համեցեք Տիկին Անդրեաս։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես կուզեի նաև ասել, որ այս ենթակառուցվածքների ուղղությամբ արվող աշխատանքներին զուգահեռ մենք բովանդակային աշխատանքներ ենք տանում այդ որակյալ բարձրագույն կրթությունը ունենալու համար, եւ այստեղ շատ ուրախությամբ կարող եմ նշել, որ ունենք շատ լուրջ հետաքրքրություն միջազգային գործընկերների կողմից, ինչը ցույց է տալիս, որ այս ուրեմն նախագիծը գնալով ավելի գրավիչ է դառնում եւ ավելի հեռանկարային, օրինակ տեխնոլոգիական համալսարանի, տեխնոլոգիական կլաստերի քննարկման համար արդեն ունենք 3 միջազգային պարտներ բուհեր, որոնք աջակցելու են այս գործընթացում, Մյունխենի տեխնոլոգիական համալսարանն է, Մասաչուսեթսի տեխնոլոգիական համալսարանը եւ Կալիֆոռնիայի տեխնոլոգիական համալսարանը, որոնք իրենց ուղղության մեջ աշխարհի լավագույն բուհերի շարքին են դասվում, եւ այն տեխնոլոգիական բուհը, որը տեղակայվելու է ակադեմիական քաղաքում, բնականաբար այդ տրամաբանության, այդ ստանդարտների եւ այդ բովանդակության մեջ է կրթությունը իրականացնելու, եւ բավական առաջընթաց ունենք նաեւ արվեստների ուղղությամբ, որտեղ արդեն իսկ ընկվել է համաձայնագիրը Լոնդոնի արվեստների համալսարանի հետ, եւ զուգահեռ այս ենթակառուցված հատակագծի նախագծերի մշակմանը մենք նաև ամբողջ բովանդակությունն ենք մշակում, որը նաև ապահովելու է վաղը այդ որակյալ կրթությունը, որի մասին խոսում ենք։ Շնորհակալություն։ Եվ մի դետալ էլ, Տիկին Անդրեասյան, ես հիշում եմ, երբ որ մենք առաջին անգամ քննարկում ենք արվեստների համասարանի գաղափարը, ես հիշում եմ այդ տարակուսած հայացքները, որ այդ դահլիճում արկային, հետո մենք իմացանք, որ Լոնդոնում նույն տրամաբանությամբ, ինչ որ մենք մտածում ենք, նույն տրամաբանությամբ, նույն քայլերով ձևավորվել է արվեստների համասան, որը ընդ որում հիմա համաշխարհային բուհական ռեյտինգում շատ առաջատար տեղ է զբաղեցնում։ Բայց մեզ ստեղ երկու բան է պետք, նախ հետևողական աշխատանք և համբերություն, համբերատարություն, ներգրավվածություն, ոչ մեկի թիկունքում ոչ մի բան տեղի պիտի չունենա, պետք է բոլոր բուական համակարգը ներգրաված լինի և հանդարտ աշխատանքային քննարկումներով գնանք առաջ։ Կարևորն էնա, որ քաղաքական կամքը արձանագրվել է, դե յուրե անհրաժեշտ որոշումները կայացվել են և հետևաբար պրոցեսը անխուսափելիորեն պետք է գնա առաջ։